Բարի լույս սիրելիներ, այսօր խաչ վերացի տոնն է, հայ առաքելական սուրբ եկեղեցու 5 տաղավար տոներից վերջինը։ Խաչվերածը հաստատվել է 335 թվականին, երբ խաչը վեր է բարձրացել, եւ այդպիսով դարձել է նշան ճանաչողության եւ փրկության եւ հրաշքների։ Բայց այդ պատմությունը չէ, որ մենք անդրադառնալու ենք, այլ անդրադառնալու ենք ընթերցումին այսօրվա, որ վերցրել եմ Սողոմոնի իմաստության գրքից։ Դարձյալ, եթե մեկը նավ բարձրանալով կամենում է ճանապարհորդել ամեհի ալիքների վրայով, օգնության է կանչում այդ փայտին, որն ավելի տկար է, քան նավի տախտակը, քանի որ թեև նավը ստեղծվել է շահի ցանկությամբ և ճարդարապետն էլ իմաստությամբ է կառուցել, սակայն քո նախախնամությունն է, հայր, որ վարում է այն, որովհետև դու ես, որ ծովի մեջ ճանապարհ և ալիքների մեջ ապահով շավիղ ես տվել, ցույց տալով, թե ամեն ինչից կարող ես փրկել, մինչև իսկ նրան, ով ծով է մտել, նույնիսկ առանց փորձ ունենալու։ Հիմա պիտի ասեք, ինչ կապ ունի խաչվերածի հետ այս ընթերցումը։ Կապ ունի, սիրելիներ։ Նավի փայտն է, որ մեզ պահում է ծովի ալիքների վրա, բայց հոր նախախնամությամբ, ստեղծողի նախախնամությամբ, նավավարի օգնությամբ։ Այդ նավի փայտը մեզ համար եղավ խաչափայտը, սիրելիներ, այս կյանքի ալեկոզությանը դիմակայելու համար, որովհետև միայն այդ խաչը վերցնելով և ճամփա ընկնելով մենք փրկության չէինք հասնելու, խաչը մավան գործիք էր, իսկ Տեր Իսուս Քրիստոս իմաստ տվեց այդ փայտին, կերտեց այդ փայտը նորովի, դարձնելով մեզ համար նավ, որով կարող ենք ապահով լողալ այս կյանքի փորձությունների վրայով։ Եվ միայն հոր ողորմության մեջ է, որ խաչը խորհուրդ է ստանում, խորհրդավորվում է։ Ուրեմն, նայենք մեր տիրոջ խաչափայտին ոչ ուղղակի որպես փայտ, որ միացված է իրար, այլ նայենք որպես փայտ, որ դարձել է մեզ համար փրկության նավակ, որի ղեկավարն է Տեր Իսուս Քրիստոս։ Ինչպես եկեղեցվո հայրերն են ասում, ճանաչենք խաչյալին, որ խաչի խորհուրդը ավելի ընդունելի և ընկալելի լինի մեզ բոլորիս համար, այդ խաչյալով է, որ այդ փայտը դառնում է մեզ համար փրկության գործիք։ Ուրեմն Սուրբ Խաչը թող պահապան լինի բոլորից, սիրելիներ, և այսօրվա տոնը խաչվերացի, իրապես սրտանց տոնեք, ուրախացեք, ոչ թե ննջեցյալներով պայմանավորված, այլ իրապես տոն, որտեղ մեզ բարձրանում է Սուրբ Խաչը, դառնալով մեր փրկության այս ալեկոծ ծովի ընթացքի մեջ միակ ճանապարհը դեպի խաղաղ նավահանգիստ։ Աստված օրհնի ամենքիս։